Կա մարդ, որ Արարատ սարից նայելուց հոգնել է։ Կա մարդ, որ օվկիանոսը նայելուց հոգնել է։ Հնարավոր չի, սիրելիներ, որովհետև Աստծո մեծությունը չի հոգնեցնում։ Ամեն անգամ նայելով դու Տիրոջ փառքն ես տեսնում, դու Տիրոջ ստեղծագործությունն ես տեսնում։ Հեռախոսի մեջ դու չես տեսնի դա։ Այսօր այնքան են մարդկանց խաբել, որ ռիլսերից բացի ուրիշ բան չեն տեսնում, չեն նկատում Տիրոջ փառքը, չեն նկատում Տիրոջ զորությունը, այդ գեղեցկությունը, ամեն ինչ։ Եվ գիտեք, այդ ամեն ինչը կա։ Ես ձեզ մի բան կսովորացնեմ։ Վերջի անգամ եղել է ձեր մոտ լռության աղոթք։ Ես շատ եմ աղոթում, բայց ես վերջերս փորձեցի 20 րոպե լռեմ։ Գիտեք, դժվար էր։ Եթե դուք կարողանաք, գնաք նստեք, 1 ժամ լռեք, գիտեք ինչ կլինի, դու լիովին ռեսթարթ կանես, նոր մարդ կդառնաս։ Ու տեսնես այդ բնությանը։ Պարզապես գնա, մի անտառում նստի, մի տեղ նստի, աթոռի վրա եւ լռի ու նայ բնության, նայ երկնքին։ Գրվածը տիեզերքը պատմում է Տիրոջ փառքը։